սկսվեց նախընտրական ցուցակը, հա, ամբողջությամբ արդեն նախ քանի որ սովորաբար ինչ որ կուսակցությունը երբ որ ցուցակ է ներկայացնում ծրագիր ընտրողին, հա, ինչ որ ուղեր տալիս է, ուզում եմ իմանալ ինչ ասելիք է, հա, սրանով ու ինչ ապորություններով է ցուցակը կազմվել։ Նախ հարգելիներս շնորհակալ եմ ձեր ներկայության ու լուսաբանման համար, հաջողություն եմ բոլորիս հաղթում, որովհետև առաջին ուղերձը, որ մենք տվել ենք մեր քաղաքական ուժը, դա այն է, որ ակնհայտորեն մեր պայքարը իշխանության համար չի, սա դասական քաղաքական պայքար չէ, մեր քաղաքական ուժը ծնվել է հայ ազգային ինքնության ու արժեքների համար պայքարից եւ այսօր հենց այս ձևաչափով դաշինքով մեր ցուցակի ներկայացումը ու հանդես գալը հիմնական ուղերձ ունի, դա հանրային համերաշխությունն է եւ միասնությունն է, որովհետեւ այսօր մեր երկրում, մեր հանրության մեջ այնպիսի բաժանարար գծեր են տարած, որոնք մեզ լավ տեղ չեն տանելու, հենց այս նպատակով է, որ մենք հենց որոշեցինք դաշինքի ձևաչափով հանդես գալ, նաև կարծում եմ դուք հետևել լուսաբանել եք, մի շարք քաղաքական ուժեր իրենց աջակցությունը հայտնել են մեր քաղաքական ուժին, այնպես որ այս միասնությունն ու համերաշխությունը ինչպես այստեղ եւ այս պահին մեկնարկը տվեց, շարունակական է լինելու մինչև մեր հանրային համերաշխության վերջնական հաստատում ուժեղ Հայաստանում հունիսի 7-ից հետո։ Դաշինքի անվանումը կասեք ի վերջո ինչ անունով է ներկայանալու դա։ Այս պահի դրությամբ դուք գիտեք, հա, որ մենք թիրախավորված քաղաքական ուժ ենք, մարտի 31-ին մենք հայտարարել ենք, հուշագրեր կնքվեց, որ լինելու է ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինք, քանի որ մեկ օրում ապրիլի 7-ին ընդունվեց օրենք անձնավորները կիրառելու տեսանկյունից, կարող ենք հիմա վարչական դատարան դիմել, որովհետև սկսված իրավահարաբերություններ, ասեմ ավելին, կենտրոնական ընտրական հանձնաժողովում ունենք օգտահաշիվ, բայց այնուամենայնիվ ավելորդ ձևական եւ հետապնդումներից եւ ֆորմալ տեսանկյունից, հա, խնդիրներից խուսափելու նպատակով արդեն ազդարարում դիմում ներկայացրել են, կլինի ուժեղ Հայաստան դաշինք։ Այսինքն անձնանունը հանվել է։ Անձնանունը այս պայդրությամբ վերջնական ճիշտ ասած մուտք չեն կարել կենտրոնական ընտրական հանձնաժողով բարձրաբանման դիմում ենք ներկայացրել հենց իմ անունով, որպեսզի իրավիճակը հստակեցնեն, որովհետև իրենք են ԿՀ-ն լիազոր մարմինը եւ արդյոք իրենք բնականon են համարում մի քանի ժամվա ընթացքում, կարծում եմ անգամ առանց իրենց ներառականության նման օրենսդրական փոփոխությունները, բայց այնուամենայնիվ զուգահեռ process-ները իրականացնում են իրավական Քանի որ դուք նաև մասնակցությամբ իրավաբան եք, ես ուզում եմ հարցնել պարոն Կարապետյանի քաղաքացիությունից, Կիպրոսի եւ Ռուսաստանի քաղաքացիություններից հրաժարվելու գործընթացը ինչ փուլում է եւ դուք ինչ եք կարծում, արձագանքներ կան արդեն այդ երկրներից եւ ինչ եք կարծում, ինչքան կտևի այդ գործընթացը, որովհետեւ դուք ասում եք, որ հաղթանակի դեպքում արդեն պետք է օրենքները փոխեք, որպեսզի ինքը ստանձնի վարչապետի պաշտոնը։ Process-ը ինչքան կտևի։ Հարգելիներս, օրենքներ չի, մենք բաց ճակատով ազնիվ կերպով հենց փետրվարի 12-ին կուսակցության առաջին շնորհանդեսին ասել ենք, որ մեր վարչապետի թեկնածու Սամվել Կարապետյանն է, պատահական չէր, որ հենց Սամվել Կարապետյանն է մեր վարչապետի թեկնածուն, որովհետև դա էր մեր աջակիցների հանրային պահանջը, եւ ասել ենք, որ մի խոչընդոտ կա, այո, պարոն Կարապետյանի վարչապետ դառնալու համապատասխանության ցենզերի խնդիր կա, բայց դա ընդհանրապես մի տեխնիկական հոդված է սահմանադրության 148-րդ հոդվածը, եւ եթե մեր հանրությունը, մեր ընտրական իրավունք ունեցող քաղաքացիները տալիս են իրենց վստահության քվեն, ըստ էության մենք ազգային ժողովի կողմից փոփոխելի հոդվածը դրել ենք հանրաքվեի։ Մենք գալու ենք պայմանական, եթե ամեն ինչ բնականon անցնի, օգոստոսի 2-ին առաջին նիստն է հրավիրվելու, օգոստոսի եւ առաջին ձևական տեխնիկական հարցերը լուծելուց հետո ներկայացնելու ենք նախագիծը։ Պարոն Կարապետյանի քաղաքացիություններից հրաժարմանը, ինչպես հենց պարոն Վարդևանյանն է ներկայացրել, հենց ինչպես պարոն Կարապետյան Կարապետյանը մեր համակարգող ղեկավարը անդրադարձել է, արդեն ընթացքի մեջ են դիմումները ներկայացվել են, կներեք հստակ ժամկետներ հնարավոր չէ նշել, որովհետև դրանք այլ երկրների ներպետական ընթացակարգեր են ու քաղաքացիությունից հրաժարումը կոնկրետ ժամկետային սահմանափակում չունի, հա, որ պայմանական հենց հստակ 10 օրում կամ մի ամսում կամ կես տարում տրվում է։ Նաև այդ դեպքում օրինակ ոնց եք պատկերացնում իրենք։ Դե մենք ասել ենք, մենք ցենզերը հանելու ենք
քանի որ սահմանադրական փոփոխություն ենք կատարելու, այդ պարտադիր պահանջը չի լինելու այլևս, որ միայն ՀՀ քաղաքացի պետք է լինի, բայց մենք հայտարարել ենք, որ Սամվել Կարապետյանը Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը լինելու է միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Գուցե ես լավ չլսեցի, հաջորդ վարչապետի անունը չկար ցուցակում, թե ես լավ չլսեցի, հստակեցնեք։ Պարոն Կիրակոսյան, ես կարծում եմ դուք շատ լավ լսողություն ունեք, ինչի եք կասկածի տակ դնում։ Մենք լսեցի դրա համար կասկածում չէր կարող Սամվել Կարապետյանի անունը ցուցակում լինել, չնայած անգամ քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչներ բաց թողումներ են ցույց տալիս, որովհետև Սամվել Կարապետյանը այս պայմանությամբ չի համապատասխան վարչապետի համար ներկայացված ցենզերին։ Մենք չենք թաքցնում հաջորդ վարչապետ Սամվել, որովհետև մենք առաջարկ ենք, դա մեր ծրագրային դրույթն է, քաղաքացիներին առաջարկ ենք ներկայացրել։ Եթե մարդիկ ուզում են, որ Հայաստանի հաջորդ վարչապետը պարոն Կարապետյանը, Սամվել Կարապետյանը հանդիսանա, մեզ տալու են իրենց վստահության, մենք սահմանադրական փոփոխության նախագիծ ենք բերելու։ Պարոն Կիրակոսյան կներեք, էլի, համակարգողն էլ չենք խուսափում, համակարգողը լինելու է պարոն Արեգ Կարապետյան, մենք ցուցակը ներկայացրեցինք։ Հայաստանի շանսերը հստակ ասեցի բան քաղաքացիների հետ ընդհանուր տրամադրվածությունը ձեր կազմում ինչպիսին է հարգելիս ես կարծում եմ սա էլի ազնիվ պատասխան տամ, հա տեսնում եք մենք անընդմեջ թե գյուղեր ենք գնում այցերի, թե մարզեր, թե Երևան քաղաքի համայնքներ հերիք չի բավական դրական է, սրընթաց տենց դեպի դրական է գալիս, թե սոցհարցումներն են այդ մասին վկայակոչում, թե մեր հանդիպումները քաղաքացիների հետ, անկեղծ եմ ասում, երբ տետատետ մարդկանց հետ հանդիպում շփվում ենք, մարդու դեմքի վարքագծից սկսած վերաբերմունք է փոխում։ Մի բան ասեմ, հա մեր համար կատեգորիկ մի ճշմարտություն կա։ Մենք նպատակ ունենք չճնշելու մարդկանց, նորմալ ենք վերաբերվում, որ Հայաստանի Հանրապետությունում կան այլ քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ։ Դա պետք է բնականon լինի ու երկուստեք ընդունելի լինի։ Մենք խնդիր չունենք, հա քաղաքացիներ էլ հանդիպում են, որ այլ քաղաքական ուժերի են սատարում։ Մենք բավական առողջ ենք դրան վերաբերում ու կարծում եմ աննախադեպ են քաղաքական ուժերից ենք, որ ըստ էության հա նորածին է մի քանի ամսեկան է ու այս տիպի, այս քանակի հանրային աջակցություն է վայելում։ Համապատասխաններից հնարավոր է որ տեղի ունենա եւ այն կազմը, որ արդեն կա աշխարհում բավարար է հանրապետության հարգելներս արդեն ապրիլի 23-ը վերջնաժամկետն է, երբ ցուցակները պետք է ներկայացնենք, մենք նախատեսում ենք վաղը հավանաբար կներկայացնենք, ասեմ ավելին առավոտյան արտահերտ է տեղի ունենալու մեր անվան հետ կապված հարցով իմ դիմումի հիման վրա կենտրոնական ընտրական հանձնաժողովում համագործակցում խնդրել է անվան հետ կապված պարզաբանում տեխնիկական հարցը անդրադարձա կարծում եմ փակալնելու աշխատակարգայինը անձամբ ինձ էլ որպես դիմատու հրավիրել, բայց շատ կուզեի լուսաբանվեր, որովհետև ինձ հետաքրքիր է իրենց համալիր դիրքորոշումը էլի էս հակաիրավական գործընթացների վերաբերյալ օրենսդիր մարմնից, որը որևէ կերպ ժողովրդավար պետությանը ու իրավական պետությանը հարիր չէ։ Վաղը կարծենք կներկայացնենք փաստաթղթերը, բայց միևնույն է մենք բացենք, եթե ոչ դաշինքային ձևաչափով մեր համակարգող ղեկավարը համագործակցության շրջանակը կարմիր գծերը հրապարակել է, հա, բացի ազգային ժողովի գործող քաղաքական ուժերից մենք համագործակցել ենք բոլոր նոր իրենց ձեռքերը չկեղտոտած, նոր փորձառություն ունեցող քաղաքական ուժերի հետ։ Ձեռքերը չկեղտոտածներ Շատ է մեր երկրում 100-ից ավելի գրանցված կուսակցություն կա։ Շատերը ասում են նրանք բացառում են։ Մենք բացառել ենք հետո շարունակում են նախկինների հետ համագործակցություն։ Չէ, պարոն Արեգ Կարապետյանը հստակ հայտարարել է, բացի այս պայմանությամբ ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերից մենք բացարձակ հաղթանակի ենք գնում։ Փոխելու համար կարևոր է այնպիսի ուժեր, որոնք քշեր են ներկայացնում, որոնք ունեն կազմ։ Հիմա այն ինչ պատկերով ձևավորվում է, սա բավական է իշխանապետության։ Հարգելիս, այս պայմանությամբ մենք ունենք մի տեսլական, մենք գնում ենք բացարձակ հաղթանակի, ու այդ բացարձակ հաղթանակը հնարավոր ենք համարում։ Այդ իսկ պատճառով այլ տարբերակների խուսափում ենք մեկնաբանություն։ Գցում տան գործընկեր հետընտրական զարգացումների
կողմից էլի։ Օրինակ ԲՀԿ-ն հայտարարում էր, որ հետընտրական այդ համագործակցությունը մասով Սամվել Կարապետյանի ուժի հետ քննարկումներ կանի։ Այս առումով ինչ դիրքորոշում ունի ուժեղ Հայաստանը։ Հարգելիներս էլի ասեմ, այս հարցը մենք մի տեսակետ ունենք, այո։ Մեր տեսակետը հետևյալն է. մենք գտնվենք բացարձակ հաղթանակի եւ այդ բացարձակ հաղթանակի ձևաչափով ենք հարաբերություններին, համագործակցություններին այս պայդրությամբ դիտարկում։ Այլ ելք կլինի, լրացուցիչ մոտեցում կներկայացնենք, կներեք էլի գործընկերներ։ Հիմա պարոն Կարապետյան ավելի մի քիչ շատ ավելի հնարավորություն ունի շփվելու։ Դա ազդել է թիմակիցների վրա, ձեր վրա նկատելի է։ Բայ մենք անկեղծ ասած հրապարակեցինք, մեր առաջնորդի հետ հանդիպում ենք ունեցել, անմիջապես հենց սահմանափակումները նվազեցրեցին, Սամվել Կարապետյանը առաջին հանդիպումը կազմակերպեց իր թիմի հետ, հրավիրելով ողջ թիմին, շատ արդյունավետ, հոյակապ հանդիպում եղել, մենք բավական մոտիվացված ենք ու մեծ ոգով շարունակելու ենք մեր պայքարը, շատ կներեք էլի արդեն։ Այո, շնորհակալ եմ շատ։